բայց հետաքրական այն է որ թուրքը դիմաց է գեցած ասում է հենց որ սահմանները բացիկ մենք պիտի քրավենք ցեզի նայեք քաղաքական կորձիչները կամ քաղաքականությամբ սպառվող մարդիկ կրթված պետք է լինեն այդ մասնակցության մեջ եւ ինչպես որ մենք կավկասցիներս նրանք որ կավկասցի են ամեն ինչ կարող են անել Մասնակետը կարևոր չէ այդտեղ, բայց եթե Թրամ ապահովում է քեզի, մասնակետ կբերես, որ ավելի շատ Թրամ ապահովես։ Բայց ամեն ինչը ցույց կգտարես, ահա ասիկ այսօրվա բոլոր քայլերը, որ Կավկասցիները առնում են, հայկական քայլեր են։ Հիմա արդյոք կարելի է, որ միանանք իրարու հետ, թե գուզ որ դարբեր մտածելակերպի քաղաքական իրավիճակի պատկանինք, բայց նվազագույնը Հայաստան եւ Արցախ սահմանները ապահովված են։ Հիմա հետաքրական է այսօր գտիդեի ազգային ժողովի մեջի այդ խոսքերը հրաժարականի եւ այլն երեխաների նման իրարու տուներից Չէ, մամա ինքը ես չէի ինքն էր։ Նիգոլիգի արդահայտություն այդպեսին էր։ Ես չէի, Սերժն էր։ Եվ վստահեմ, որ եթե Սերժին ասեմ, բիցե Սերժ, բիցե ես չէի, Ռոբերտն էր։ Ռոբերտին ասես, Ռոբերտը բիցե ես չէի, Լևոնն էր։ Սիներ, որչաբով թեր պիտի իրարու խապենք։ Հարցը եկած է, ինչպես որ գսեն Թանագը ոսկորին հասած է, Հայաստան աշխար, եթե Նիգոլը շարնագե, Վստահեցեք, որ Սյունիքն է պիտտրվի եւ փանթուրանիզմի քաղաքապարա խոսությունը, որ հարյուրավոր դարիներ քոյություն ունի, պիտի իրականանա, քանի որ նրանք, որ ոչխար էին, դարձան արույցներ, իսկ մենք, որ արույց էինք, դարձանք ոչխարներ։ Եվ ինչու՞։ Քանի հայի գերբարը իր սեփական շահին մասին է մտածում եւ ոչ թե հայրենիքի։ Սա է ամենամեծ դժբախտությունը։ Հայկական բարձրավանդակը դարձավ under Govgas։ Govgas, չէ, ես Gov չի գամ, ես ոչխար եմ հասկացողության մեջ։ Իսկ այսօր ինձանից ավելի ազատամիտ դրամարտ իմ ծրակենյուրի մեջ լսած եք, ինչպես ես իգական սերին կաբակցությամբ, ապրելակերպի, կյանքի մեջ, տվյալներ, այս բոլոր հարսանիքներու էշությունները, որ կգադարեք, ինձ մի ավելի ազատ մարդ չի արդահայտվել, չէ։ Բայց այսօր Հայաստանի մեջի աղդոտ հայրենով ասեմ, չէ ներողություն, մաքուր հայրենով ասեմ, որը հայվաներեն է, լիբերալ մտածելակերպը, որուն աղդոտ հայրենով ազատամիտ, ազատություն, ազատ հասկացողության մտածելակերպը փապից ավելի պապական են անում, չէ՞։ Եվ որ թշնամիտ 100 տարի առաջ նույն ձևով այդ ժամանակ թշնակցությունն էր ղեկավարությունը, հակաթշնակցական շարժում կար եւ այլն եւ այլն, նույն սխալները, որ թշնակցությունը այդ ժամանակ կատարեց, հիմա կվստահեմ, որ ուրիշ թշնակցականներ ցեմ, որ չէ, այդպես չէ։ Այսօր իմ քայլականները կատարում են վստահիլ Թուրքին, ազերիին եւ Թուրքին։ Եվ նայեցեք, Աբուշի մեկը բիդելակ, որ եւ որ Թուրքը քեզի գսե, որ Երևանն է մերենի, ազերին ասում է Ադրբեջանի մասնիկ մնե Երևանը։ Եվ որ ազերին ասում է, մենք Երևանի մզգիթի մեջ պիտի աղոթենք։ Ոչ թե իբր սպասաշրջիկ պիտի կամ որ աղոթեն։ Եվ որ ասում է Զանգեզուրը բիզիմդեր։ Իսկ մենք հայերս ասում ենք, արի ախպերս, պատտվենք իրար հետ, խորովածն ենք ու դենք։ Քանի որ դու մարտարարած ես, ես մարտարարած եմ։ Բայց խորքի մեջը նա ոչխար էր դարձավ արույց, հիշում եք, չէ՞, նախքան 44-րդ պատերազմը եւ մի քանի տարի առաջ ինչ ոչխարի ձևով էր մոդենում Ալիևը, եւ այսօր ինքը ամեն տեսակի խոսք ասում է Նիգոլի մասին, իսկ Նիգոլն ասում է «Էֆենդիմ»։ Ինչու՞, քանի որ մարդը, Նիգոլը քաղաքական կորձի չէ,
Մարդը թերթի լրակրող, որուն 1 դոլար գուտած 1 դոլարի մասին կխոսի, 100 դոլար գուտած 100 դոլարի մասին կխոսի։ Դուք եք ասում, չէ՞, սա իրենսակրությունն է։ Բայց այսօր եկեք մոռնանք Նիկոլը, Թաշնակը, Ռոբերտը, Սերժը, նրանք քողավազակներ են, ինչու հիմա կվանները քող չեն։ Եթե Կավկասի ես, քողավազակի մեգն ես։ Նայեցեք, չասեցի, եթե Հայաստանցի ես, քողավազակի մեգն ես։ Եթե Կավկասի ես, որ այսօր մեր հայրենիքի ղեկավարությունը ամեն Կավկասա հայեր են, քողավազակներ են ամենը։ Ոչ մի բան չի փոխված Ռոբերտի օրից, Սերժի օրից կամ Լևոնի օրից, նույն քողությունները, նույն ԽԾԲ հասկացողությունը։ Բայց ας վերջին 3-4 օրվա մեջ կտեսնես, որ այս ճակատը օրը-օր մարդիկ կշատնան, ինչպես որ 3 տարի առաջ Նիկոլին ժամանակ եղավ։ Հիշում եք այդ օրերին ես ինչ ասեցի, եթե Նիկոլ գուզես, որ քո անունը Հայոց պատմության մեջ հավիտենական մնա, վարչապետ մի ել, թուն հեղափոխությունը կատարեցիր, ընդրություններ թողելան և քաղաքական կորձիչմը, քաղաքականությունի հասկացող, իհարկե, արդակին նախարարության մեջ է լեցուն գրթված երիտասարդներ կան, չէ՞։ Չէ, չէ, ես պետք է լինեմ։ Եվ ահա Վասիկ 3 տարի անցավ, որ մարդիկ ասում են Նիկոլ հերացիր, և շատ հավանական է օրին մեկը, ինչպես որ Թեհլերյանը Թալաթ Փաշային կատարեց, մեկը պիտի կատարե նույնը Նիկոլին։ Եվ ինչ է շահը, ոչ մի բան, այլ Հայաստանի Հանրապետություն կամ Հայավանի, հայ ավան, հայավան գլա, Հայավանի Հանրապետությունը ավելի պիտի փոքրանա, փոքրանա, և օրը պիտի գա, որ վերանա։ Պատմության մեջ շատ եղած է այդպիսի բաներ։ Նույն իմ քայլական մտածելակերպով իշխաններ, նախքան միստ իրենց միառաջված թագավորների իշխաններին վերացրեցին, գղերականներ նույնիսկ վերացրեցին թագավորներին, որ իրենք թարնան ղեկավարները մեր երկրին, բայց ոյ մեկը չէր գիտեր ինչպես պիտի ղեկավարեր։ Իր ժողովուրդը մնաց իր միամիտ, անհասանելի իրեն, թե ինչ է կատարվում, և եթե այսօրվա ցույց կատարողները սահմանի պաշտպանության համար է, ուրեմն աստկային տվյալ է։ Համաձայն ենք, համաձայն չենք, իրենց հետ երկրորդական է։ Եթե հայ ես և Հայաստանի սահմանը քեզի համար կարևոր է, ոտքի պիտի լես։ Իսկ եթե 100 տարի առաջվա միամիտ հայը եկած է և իմ քայլականներու միամտությամբ մոլիրնում է, այո, երգիր պիտի գերդենք, արև դուր պիտի անենք, մեկը օդանավի ընկերություն ունի, մյուսը սահմանին հողեր ունի, ուզում է բացի որ հողերու արժեքը բարձրանա, թքած ունեն հայկականության հասկացողության։ Իսկ մենք ըստ բիրքի տարածքին, քանի որ իրականչունիս հոս Ամերիկա չենք ծնած, ծնած ենք Թուրսը, եկած ենք այստեղ, մեր զավակները հոս ծնած են, և իրենց բարդացրում ենք, որ ասեք, որ դուք լիբանանահայ եք, դուք սուրիահայ եք, դուք իրանահայ եք, դուք ֆրանսահայ եք, և դուք հայաստանցի եք։ Ավելի վատ բան չի գա այս աշխարի վրա, ասես բաժանումից զատ։ Իսկ այս բաժանումների մեջը գուկա մի այլ ուրիշ բաժանում, թուն այս քաղաքապարախոսության մարդն ես, ես այս քաղաքապարախոսության մարդն եմ։ Ես հիմա հին սպյուրքը արդեն Forest Lawn հասնում է, նոր սպյուրքը հետաքրական է, օրինակի համար Գլենդելի մեջ Հայաստանի Հանրապետական Գուսակցության ակումբ չի գա, կամ համախմբում չի գա, կամ Հայաստանի լիբերալ դեմոկրատ հասկացողության գուսակցության շարունակողները չի գան այստեղ։ Բայց Թաշնակ հնչակ ռամգավար, որ նույն քաղաքապարախոսություններն են, ինչպես այսօրվա տարածքային դարբեր մտածելակերպերին, 100 տարի կարողացան գոյատևել, մինչև որ Հայաստանը անկախացավ։ Իրենք պատրաստ չէին Հայաստանի անկախացման, Հայաստանը, որ անկախացավ, Հայաստանի քաղաքացին դուրս ելավ, և քանի որ եսասիրությունը և անհատապաշտությունը մեր ազգի մեջ շատ կարևոր է, արդեն աղցանը անհամ դարձավ։ Իսկ այսօր զարթիր լահով ներնիմ քեզի, կամ
Talat Pashan բռնեցուցինք, չեմ գիտեր ինչ, քինիլից հասկացողությունը։ Նկատի կարնեք, որ 100 տարվա երկն եք որ երկում։ Այսինքն հարաշտիմություն չի գա։ Իհարկե Թուրքը ազերին ավելի գրթված է այսօր, ավելի քաղաքական կորձիչներու մասնակիրացած մարդկանց պաշտոններ է դրվում, քան թե որ սովետական միության և Կովկասահայության գովչեսի, Կովկաս ասեցի, քանի ռուսերենով այդպես կսեն, ԽԶԲ խնամի ծանոթ բարեկամի իրավիճակն է, որ գդեր է մեր ազգի վրա այսօր։ Արևելյան ծանոթությունները անմիջապես ետ կսկսիմ ձեր զանգերը առնել և ցեզի ասեցի, ցեզի ասի, որ այս օրը պիտի հասնի, նրա մասին խոսենք։ Ուշադրություն, հատուկ ակցիան նրանց համար, ովքեր ուզում են հայկական հեռուստալիքներ դիտել անվճար։ Զանգահարեք 818-240-0600 հեռախոսահամարով, օգտագործեք Horizon պրոմոկոդը և Connect to ընկերության աշխատակիցները ձեր բնակարանում կտեղադրեն հատուկ թվային սարքեր։ Բոլոր հայկական հեռուստալիքները անվճար։ Շտապեք, ակցիան կարճաժամկետ է։ Advanced Chiropractic Wellness Center. Բարձրակարգ բժիշկ Մարինե Փափազյանի գլխավորությամբ մենք կհոգանք ձեր առողջական խնդիրների մասին։ Ճանապարհատրանսպորտային պատահարներից հետո գանգատների առկայության դեպքում դիմեք մեր բարձրակարգ մասնագետների օգնությանը։ Մկանային ցավերի դեպքում առկա է իր տեսակի մեջ բացառիկ, քափեինգ, ուժում։ Կատարում ենք նաև վիտամինային ներարկումներ։ Advanced Chiropractic Wellness Center, Van Nuys և Burbank քաղաքներում։ Այցելությունների համար զանգահարեք։ Նկատի կարնեք, որ կյանքը կշարունակվի, քինի փառատոնը պիտի քո ունենա։ Ձեր յուրաքանչյուրի առօրյա կյանքի մեջը, ձեր մտահոգությունները, քորձը, ընտանիքը պիտի շարունակվի, և Հայաստանի իրավիճակն է, նույնը պիտի շարունակվի։ Կուսանք, որ մինչև քինի փառատոնը, քինի ֆեստի օրը, այս ամեն հարցերը լուծված գլան, կամ ամենը կգործընցնենք, կամ կբահենք։ Սա ազգիմը իրավիճակ չէ, այս մեկը պարզապես ցեղիմը, ընդհանրապես գնչուներու անունն եմ դալիս, ասենք մաքուր հայերենով tribes, որ գրթված չեն, բայց շատ ավոր կարող են մեկ տեղ միստեղ երթալ և իմանալ, որ մեկ շրջանը պետք է իրենց վրանները տնել 21-րդ տարին, նույնն է Հայաստանի իրավիճակը այստեղ, այսօր։ Իմ միջավայրը ձեզ ասեմ, որ ես հունիս ամսվա ծրագիրը կթատրեցնեմ, քանի Հայաստան պիտի ճամփորդեմ, 2-3 շաբաթով հոտ պիտի լամ և ամառնային ճամփորդությունները պիտի լինեմ, նոր են աշխատանքային ճամփորդություններ են, սա ծրագիրը պիտի թատրեցնեմ, 4 ամիս է արդեն ծրագիր կգադարեմ, առաջին, այսինքն մաքուր աղդու հայերենով սեզոնը, արդեն գայացավ, ասիգացի զիսեմ, հաջորդ 4 ծրակիրները, կամ հաջորդ 3 ծրակիրները, 4-ը շաբթյորը ժամի 9-ին միտելա։ Իսկ ամսուն 15-ին քինի ֆեստի արցանց ծրակիր միտելա, ամսուն 22-ին իսկական
Kini Fest'ը գոյություն ունենա, եթե ասենք ասեն, չէ, rain or shine, այսինքն անցրև գուկա կամ արև է, բիդի գոյություն ունենա, Հայաստան գոյություն ունի կամ գոյություն չունի, Kini Fest'ը գոյություն ունենա. Հետաքրական է, չէ? Հիմա գիտեմ, շատերը չհասկացաք այս խաղը, որ ձեր գլխինը խաղամ. Այսինքն, ձեզ մեր իրականչուրի կյանքը Ամերիկա, Ֆրանսա, Լիբանան շարունակվում է։ Իսկ նրանք, որ Հայաստանի մեջ ապրում են, իրենք չեն գիտեր ինչու գոյություն ունին այլևս։ Մի խավ գա, որ արդեն իրենք կարծում են, որ արդեն ամենաշիտակ բանը գնեն։ Հետաքրական էր այսօրվա, այսինքն երեք մեր օրերի դարբերությունը գա, բայց այսօր ասեմ, ասկային ժողովի մեջ, որ Նիկոլ Փաշինյանի հրաժարականը բանչեցին, հետո Նիկոլը սկսավ, ես չէի ինքներ, ես չէի, մամա, մամա, ես չէի ինքներ, ինքներ, և ընդդիմադիր ճակատը դուրս ելավ, դարօրինակ է, երկիրը կգործընծնես, և իմ քայլականները ամենը իրենց համար կարևոր էր, որ ձափարեն, որ այդ մարդիկը չեն ուզեր իրենց էշությունը մտի գներ։ Եվ հետո ուրախություն, մի ուրախություն, կգարկացրվի սկոր, քեզի աղվոր մը գողեր է Ալիևը, բայց դու ուրախ ես։ Ադոր համար ասում են գեյ ուրախությունը, այդ փարից գուկա, չէ։ Ասկային ժողովի ղեկավարը, բոլոր այդ ասկային ժողովի անդամները, որ կպատկանի այդ ճակատին, որ իրենք ուզում են Թուրքիո հետ սահմանները փանան, իրենք ուզում են, որ Ադրբեջանի հետ սահմանները փանան, բայց այդքան որ չեն տեսնում, ազերին սահման գեցածի ասում է Սյունիքը, Զանգեզուրը բիզիմ դեր, Թուրքն ասում է, ճամփան պիտի փանան իրարու անթիպ, բայց միշտ հիշեցեք, որ Թալաթ Փաշան ձեր մամաները շինեց։ Իսկ մենք ինչ ենք անում, Թեհլերյանը քնած Բերլին, գեցե պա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 ։ Սա է ոչ ասկային քաղաքապարախոսություն ունեցող մարդկանց այսօրվա իրավիճակը։ Ուրեմն սեներ, եթե ուժեղ չենք, եթե քայրուղ չունենք, բնական հարստություն չունենք, ուրեմն ուղեղ ունենք, չէ՞։ Ուղեղ ունենք, որ իրականչունից ամեն դեսագի հարստություն թիզենք։ Բայց եկեք ուղեները աշխատցնենք, որ այդ հողը մնա այդտեղ, Թուրքին ցերկը չինա, և մենք դառնանք երկրաքունտին դերը, թե գուզ որ չունենք այդ մնացած հարստությունը։ Եվ ինչպես, շատ անգամ ներսեզ ես ասեմ, դուք ամեն ինչը աստուծո վրա եք գցում, չէ՞, աստուծո կամքով, աստուծո կամքով, ցեղասպանությունն է աստուծո կամքով պատահեց, սիրելիներ, քանի որ ձեր աստվածը վերեն նայեցավ ձեզի, ասավ, աստչապ դքեր ժողովուրդ, չէի գնար ես ստեղծել։ Իսկ եթե մարդիկ ասում են, որ աստված ստեղծեց քեզի իր դեսագի մեջը, մարդը արդեն հրաժարած է հայ ժողովուրդից։ Եվ ասեց, մենք անգամ ևս փորձեմ այս ժողովուրդին ուժ մտալ։ Եվ ցեղասպանությունը հրավ, քանի ամեն ինչ աստուծո կամքով գլա, և մենք աշխարի չորս կողմը տարածվեցանք, ներգա արթիական աշխարի, և փարքավայջեցինք իրականչուր երկրի մեջ, և ստեղծագործեցինք։ Բայց չանտրադարձանք, որ մեր գաբը իրարու հետ արդեն մենք խլած ենք, ուրեմն պետք է գաբեր ստեղծեինք իրարու հետ, որ երկրաքունտի բոլոր ցամաքամասերը, ուրդեղ հայը գա, իր ղեկավարության տակ ելնա։ Բայց ուր աս ոչխարներում մեջ անակ մտածող, մեկ կամ երկու հոգի գտնա ելնա, անակ մտածող, քանի որ ճշմարտությունը կմնա ճշմարտություն, սկացումներով հայ եմ ես, հայ ես դու, կամ, քանի որ ադ է ճապանիշը, չէ, Լոս Անջելեսը հայերով լեցուն է, կամ Զարթիլահո մեր նիմքեզի, Սուլտան գուզե չնչել մեզի, սեներ, Սուլտանը մահացած է, գոյություն չունի, փոխեցեք բարերը, ադիկա այդ օրերին համար հոյակապ էր, 100 տարի առաջ, իսկ այսօր շատ բաներ փոխված է, բայկարը գուզե չնչել մեզի, գիտեք ինչու,
քանի բայակտարի ընկերությունը, որ գարդատրե այդ անանց մարդու օտանավները, կգոչվի բայկար։ Հայը բորած բայկար, բայկար մինչև վերջ, թուրքը ստեղծեց բայկար ընկերությունը, որ հնարեց բայակտար կորձիկները, եւ այսօր մենք իրար ու միս կուտենք Երևանի մեջ, ոստիկանը հային գխպե, հայը ոստիկանին գխպե, ալգը պավեց ձերքով գրիվնելը, սերիներ։ Անստիմ ձեր գարձիկներին։ Բարի լույս, ձեր գարձիկը։ Ո, Ստեպան ամմո, ինչպես ես։ Ահա, Սարգիս տուն ես։ Այսօր շատ ուրիշ ես։ Սարգիս մորցակ ես ես։ Լավ ես Սարգիս, ուրախ եմ։ Ինչ է։ Ուրախ եմ։ Այո, ես նմանաբե ուրախ եմ։ Ինչ որ են նախքան գարդիկս հայտնեմ աս հարցի մասին, գուզեմ որ քեզի շնորհակալ հայտնել, որ անցյալ շաբաթ գիտեմ Աբուշի մեկը երկու զանգեց ու նորին զանգեց ցանումս ասավ։ Անգեր։ Եվ պաշտպանիչին ձիմ։ Անգեր, երգիր գործեն ցնենք, քո անունը իմ անունս երկրորդական է այլևս։ I know. Yeah, at Negi Ramun Kuni. So I just want to thank you for that. But anyways, let's get to the point. The point is, Chem Kider Gor, Yergir Gor Sensenek Gor, Borovedeva Semkezi, Sadip Bes Kides, Make Smirke, we don't, mere, it's not our choice, Make Chenkernar Voroshum Gayatsnil, Tishbach Taparmian Aestani Jogur Tigernanil, or Dev Irenka Kakatsian. It's Hartsman Agaus. They don't have much options as Hayastani Hayr Tishbakhtapa. Either they pick option A or option B. Either Nikola Gangan or Charyanagan. Hayastani Vechin 30 darva ghegavarutyuna mech elalov Nikol Pashinyan-a mek pani gahavadan. Sovetagan miutyan skspunkneru zhogovurt'e vorchap vochkhari dergetnes atchap tun gnas harashtimel. Sa e mer abaskayin iravijag'e Kavkaz հայերու հոսե տշպախտությունը ես սպրկի հայերը ուժուն են կարողություն ունեն բայց խելք չունեն քանի աստված որ խելք բաժներ հայերուն չի դավ խելք եղավ շնորհակալություն big time 100 եղավ սիրներ մակ բիլիսեք որ բայց ասում ես հայերը խելք չի դավ աստված եւ նայ ինչեր ենք արել մենք բամուչունը բատմազ եմ ցեզի չէ մեզ մի առաջ հնդիկները գային եւ չինացիները գային նրանք 2 բիլիոն միասին 2.5 կամ մոտավորապես 3 բիլիոնի գասնին մենք այդ ժամանակ 2 միլիոն էինք եւ աստված ուղեղները որ գզե դեղեր որ քանի աստված շատ կարող է ինքը մեկ-մեկ ուղեղ գզե դերը եւ որ ամենուն դվավ իր ունեցած ուղեղները ամենը կացին հոտ մի 500 հատ ուղեղ մնացած էր հայերուն 2 միլիոնին 500 դովա միստոնսա որ դուք ուղեղ պետքություն չունիք գարելի է ծիծաղել չի աս մութ կադագին բարի լույս ծեր գարձիկը բարի լույս ծեր գարձիկը դուք ինչ եք կարծում աստուծո նոր ասեցի քեզի Երգիր ենք գործընցնում Աստված ինչ կա բունի ով է ինչ է խոսակցությանս մեջ ես օգտագործեցի ինչպես որ ուրիշներու անունները դրի Սենև եթե զավեշտական ծրագիր գուզեք ցեզի հետ վայելեմ վարեմ գվայլենք իսկապես զավեշտական եւ Սերգյանքը գլա շատ հաճելի Ամերիկայի Միացյալ Նահանգներում բայց մեկ ուրիշ ճշպախտություն է գալիս այդտեղ որ դուք ցեզի գոչում եք հայեր ամերիկայի մեջ բայց ոչ ամերիկացի եք լինում եւ ոչ հայաստանին ոչ մի բան կարող եք անել ուրեմն մաքուր ռուսերենով փարմը գա մաքուր ռուսերենով որ հայերը շատ կսիրեն այսինքն մենք եւ մանավանդ նորսերունդի կավկասի բաժանումը բոշաների համախմբում է դարձած երեք եւ այսօր նորեն ես անշադեցի քանի որ հետո հայոյանք պիտի կար շադեր երդասարտներ գադարում եք այդ բոլորը
Կացեք ձեր գլգլակի ձձողներու հայ ձձողներու միության անդամ եք արդեն, ամենի դա ձձում եք գլգլակները, ադիգա արեք, կացեք ձեր ուրախությունները, բատլ սերվիսները գադարեցեք, հետո եվ որ ոտկա եք խմում, ոտկի եք կենում ամենիտ միասին ասանք, նայցեք, նույնիսկ այդ մեկը չենք կմնա շիտակ ձևով ընել, քանի որ զարկացած ասկ չենք, դեր շատ կուզենք զարկանալու, այո, գա, այո, ադիգա, այո, շատ տրամ ունի, այո, ադիգա շատ տրամ ունի, ադիգա շատ տրամ ունի, բայց զարկացած չեն, տրամ ունին, զարկացած չեն, եթե զարկացած է լայն և տրամնի շիտակ ձևով օգտագործեին, այսօր Հայաստանի կառավարությունն է ենթակա գլար շիտակ կաղապարները կործադրելու։ Բարի լույս, ձեր գարձիկը։ Բարև Ստեփան։ Բարև։ Ձեր կարծիքը այս Հայաստանի այսօրվա Ինչ եղավ։ Մեգա անչադեց։ Քանի որ գինը իրավունք չունի խոսելու, տղամարդ եկավ անչադեց։ Հա, զարկացած ասկինք։ Կամ բիդի հայոյեր անչադեցինք, քանի որ հետաքրական է, ասպարակային չեմ գիտեր, բայց օրվա ընթացքին Կավկասի երիտասարդներ գհերացայնեն ինձի, այսօր երեք հատ պատահեցավ, եթե դեղական թիվը լագավն եմ, եթե այլ ուրիշ նահանգներից է, քանի որ Հայաստանի մեջը այդ աշխատողները, այդ թիվերը ունին գնան զանգարել, շնորհքով կսկսին խոսելու, իրենց գեղձ շնորհքին, արդեն ցայնի ոճից կիմանաս, բարև, ես ձեր ձրակիրը գտիդեմ, գուզեի ձրակիր մեջը խոսել, ասում եմ կիշերն է չորեք շաբթի օրը, այսօր կիշեր զանգարեցեք, մենք շատ ենք սիրում ցեզի, հենց որ ադիգա գասեն, հաջորդ արդեն ավետարանի մեջ ինչ հայոյանք կա, ոչ թե Հիսուսի ավետարանը, հայ ժողովրդի ավետարանը, ամեն ինչ գասեն։ Եվ սա աբակա սերունդն է Կավկասահայերին։ Եղավ սիրելիներ։ Փորձենք այսօր գարձես մարդիկ բավական լավ վիճակի մեջ են։ Ձեր գարձիկը։ Ձեր գարձիկը։ Բարև Ստեփան ջան։ Բարև ոգիս։ Ախպեր, ես քեզի շատ տարիներ լսում եմ, շատ հարգում եմ քեզ, ավտան եմ։ Մի հարց ունեմ, Ստեփան ջան։ So what can we do? Ինչ կարանք անենք մեր հայերը? So you know like what can we do to make an impact, brother? To make an impact, you need at least the ability to be collecting $1 billion, $2 billion. See, the diaspora is capable of doing that thing. But we are so cheap that we only collect $5 million. Very minute stuff. Exactly. I agree with you. You know, like, remember the genocide? Bro, it was actually, to be honest, we all did it, right? We all donated, whatever. But it was actually laughing stock to me. Exactly. That was so little. See, that's why the diaspora has no say in the procedures in Armenia. Because everything's God is the dollar. So let's say the diaspora all over the world was able to collect $3 billion, okay? At that time, you can tell the government of Armenia, the $3 billion is yours, but you have to follow these procedures. And there's nothing wrong about that, because we are more nationalistic than the Kavkaz Armenians in Armenia today. We need another solution, is to have a dictator that's being backed by the army of Armenia and eliminate all these mediocre people in the Askayin Zhogov and on the streets, because they're all are thinking about their personal gain. Nobody's thinking about Armenia. Wow, you confirmed, by the way, brother, you just confirmed everything I've been saying and I've been thinking. So, man, that's the logical. That's the logical things to do. By the way, man, I don't know. I don't think you remember me. I don't think you're Hishumes. I called you in the 90s and I was against you. So I became like, basically, it's not against you or anything. It's we have a cause and it's about the Armenian cause, which is bigger than you and me, brother. It's bigger than us. Exactly. You know?
And I'm so glad that you mentioned that you called me in the 90s and you disliked me, and right now we are in agreement with each other. Absolutely, and I love you, and I will forever love you, my friend. Thank you very much. Paris, God bless you, sir. Paris, Luis. God is not blessing me. God is not blessing me. If God blessed me, I would be another Kafkas Armenian. Yes. Okay. I'm with you, brother. My brain is blessing me. Okay. The logical way of thinking. I'm not involved. Right. I'm not involved in any of the faiths. Yeah. I'm a very logical person as well, my friend. Thank you. Logic is the most important thing we have. Without logic, there's nothing. You know. But unfortunately, but logic also. Yeah, we're gonna leave that talk out, but you know, Armenia and what we come together is what we have to do to make this change, because we are very powerful in America. We all are. Yeah. So what do we do as a community to help Armenia out? See, and you others are nationalists. Armenians are selfish. We do everything for ourselves, including myself. Ourselves. Thank you very much. Thank you. Սեներ արդեն մոդենում է երկրորդ ծանոցումների հատվածին եւ տանք ծանոցումների որ մենք հետ կուքանք եւ մի 15 րոպե կունենանք որ շարունակենք այս զրույցը քիզերու վրա մնացեք Փարի լույս Ուշադրություն հատուկ ակցիան նրանց համար ովքեր ուզում են հայկական հերոստալիքներ դիտել անվճար Զանգահարեք 818-240-0600 հեռախոսահամարով, օգտագործեք Horizon promo-կոդը և քնեք թու ընկերության աշխատակիցները ձեր բնակարանում կտեղադրեն հատուկ թվային սարքեր։ Բոլոր հայկական հեռուստաալիքները անվճար։ Շտապեք, ակցիան կարճաժամկետ է։ Advanced Chiropractic Wellness Center. Բարձրակարգ բժիշկ Մարինե Փափազյանի գլխավորությամբ մենք կհոգանք ձեր առողջական խնդիրների մասին։ Ճանապարհատրանսպորտային պատահարներից հետո գանգատների առկայության դեպքում դիմեք մեր բարձրակարգ մասնագետների օգնությանը։ Մկանային ցավերի դեպքում առկա է իր տեսակի մեջ բացառիկ քափեինգ բուժում։ Կատարում ենք նաև վիտամինային ներարկումներ։ Advanced Chiropractic Wellness Center. When nice եւ Burbank քաղաքներում։ Այցելությունների համար զանգահարեք։ Սեներ անստիմ ծեր գարձիկներուն, Փարի լույս, ծեր գարձիկը։ Բարձ ձեզ։ Այո։ Սատարտամյանն է։ Այո, ծեր գարձիկը։ Այո, ուզում եմ իմանամ, ինչի համար են անընդհատ ես interest rate-երը բարձացնում։ Որ մամատ և քույրիկդ, հայրիկդ ու եղբայրդ կարողանան չի կարողանան իրենց երազանքի դունը ունենան։ Սեներ, երգիր ենք կորսնցնում, interest rate-ը բարձրացնում են, ով որ արևդուրի մեջ չինը նրանք թող մտածենադրում մասին։ Դեսակ սեներ, ինչու արժանի է, որ հայը քոյություն չունենա։ Թեկուզ եթե մեկ հատ ավանակ կա այս տեսակի, հայություն իրավունք չունի ապրելու։ Քանի որ մենք համարում ենք մենք մեզի ամենախելացիները։ Փարի լույս ծեր գարձիկը Այո Ստեփան ամու քիչ առաջ պամբիցի շուտ անջատվեց ա տելեֆոնը I agree with you higher dogo said that I'm a sign him more nationalist dictatorship we need
Megavor is a national dictator մեր երկրի համար։ Այո, եղավ, շնորհակալություն, Սարգիս։ Շնորհակալություն։ Սենյոր, այդ կապը, որ ասեցի, որ մեգը պետք չունենք, որ Հայաստանի մեջ մահաբադիժը բերեի այդ։ Եվ ով որ պետության ոչ թե քաղաքական քաղաքապարախոսության մահաբադիժ, այն որ Հայաստանի ազատ անկախ հայավանի հանրապետության շահագործած է, պետք է մահաբադիժի ենթարկվի։ Հավատացեք, մեկ հոգի եթե այդ բադիժը ուտի, ամենավատը մեջն են։ Ամբողջ Հայաստանը գտնվա վախկոտ։ Եվ չեն աներ այլևս։ Իսկ ասկային դվյալ, Նիկոլա ասկային դվյալ ունեցող մարդ չէ, Նիկոլա աբասկային մարդ է։ Իսկ քրիստոնի հավատքը ինքնին արդեն աբասկային, միջազգային քաղաքապարախոսության հավատք է։ Եվ դեստում եք մարդիկ խաչերը քաշած ուզում են բայկար, բայկար մինչև վերջ։ Սենյոր, ոչինչ կմնա սուդերի դակ, ամեն ինչ կբացահայտվի։ Ահա Վասիկ, 21-րդ տարուն այս տարիներին բացահայտվեցավ, որ Կավկասահայությունը սդախոս, շահագործող, օգտագործող առիթ են սեփական եսին համար։ Եթե պատահի, որ մեկը շահագործի, օգտագործի ասկի շահին համար, ընդունելի է իմ կողմից, բայց անհատի համար ոչ։ Այսօր ոչ Նիկոլը, ոչ իր նախարարները, ոչ իրեն հետևորդ քայլողները, որ հիմա փոխվեցավ, հետաքրքրական է, մենք հայերս կամ խոսիլ գիտենք, կամ քալել գիտենք, ուրիշ բան չենք անում։ Դա ունակ է, չէ, այլ ուրիշ երկիվների մեջ հեղափոխությունները ինչպես կլա, բայց քանի որ մենք քաղաքագիրտ ժողովուրդ ենք, այսինքն դեբիլ ժողովուրդ ենք, ադոր համար քաղաքագիրտ անունը ադեղ դվի չակերներու մեջը, այս տեսակի հեղափոխություններ կլա։ Հիմա Հայաստանի բանակը ինչ իրավիճակի մեջ է։ Արդյոք նույն Կավկասահայության, ցդախոսության, պաշտոնների բարձրացման 30 տարի անցավ, բանակ ստեղծվեցավ, առաջ բանակ չի գար, գամավորներ գային ավելի շիդակցևով գաշխատեին, հետո այդ գամավորներում մեջ են մի քանի հատ Կավկասահայեր, 1-2 հատ ուրիշ ազգայիններում վերացրեցին, որ իրենք պաշտոնը ստանան, հետո գազմվեցավ հայոց բանակը։ Այս բոլոր դարիներում մեջ բադահածը հայոց բանակի մեջի մի հատ բարձրաստիճան ղեկավար չի գա, որ հեղափոխություն ունի երկրի մեջ, իսկական հեղափոխություն։ Հողգործն ցուցինք։ Եվ հիշում եք, Արցախը Հայաստանի պետքություն չուներ, այլ Հայաստանը Արցախի պետքություն ուներ։ Քանի որ եւ որ Արցախը այսօր դարձա բզիկ կետմը, այդ բոլոր շրջանները, որ Զանգեզուրի, Սյունիքի պաշտպան էր, ահավասիկ ազերբայջանցի եկած կեցած է, ասում է 18 թվականի, 21 թվականի սահմանները ես կմտնամ գելեմ, ճանապարհ այդպես է, իմը սիասի գա, և դուք, քանի որ պատմությունը չեք գիտեր, ձեզ մեջ շատերը ասում եք, ազերին Հայաստանի հողի վրա է, բահեիք Արցախի հատ մնացած դեղերը, որ չիքային ձեզի մոտիկ։ Իսկ այսօր Հայաստանը, որ անկարող է ամեն ինչով, ադուր համար գերտանք օգնության, չէ՞։ Եթե կարող լինեն, պետքություն չունեինք։ Գենցաղային շատ բաների մեջ հետամնաց է երկիրը, բայց ոյ մեկը անդրադարձած է նրա մասին, բացի Ստեփան Պարտամյանը, որ Հայաստանը երկրակունթի 5-րդ դասակարգի յետև երկիր է։ Այո, Երևանի մեջ շատ լավ ճաշարաններ կան, այո, Երևանի մեջ գիշերը լավ է, բայց նրանով չի վերջանար։ Եվրոպայի մեջ նա լավ ճաշարաններ կան, գիշերային լավ վայրեր կան, մայրաքաղաքներում մեջը, սովորական քաղաքներում մեջը, իսկ մենք միշտ ասած եք, չէ՞, Երևանեն գես ժամ դուրս ելեք, ամենադխուր իրավիճակը կտեսնեք։ Եվ ինչու՞, քանի որ Հայաստանը թանկարան է բացօթյա։ Նոր քիրք մը գարադարագեմ գոր, այսինքն, քանի որ Հայաստանի
ակադեմիայի եւ այլն կարողություն չունեին նյութականով ատկիրքը հրադարակել, այլ ուրիշներում պետք է թիմեին։ Սեփան Պարտամյանը հանձնարավ այդ 160 էջը ծևավորել, դբարանի հանձնել, որ դվի Արցախի բոլոր եկեղեցիները եւ վանքերը 421 հատ եկեղեցի եւ վանք կա Արցախի մեջ։ Իհարկե, նպատականի գայ որ ապացուցենք, որ հայերը այդտեղ վաղուց ինքնուրույն ապրած են։ Բայց երևակայեցեք, աշչապ հավատքով ամեն ինչ գործընծներ է ետք, ուրեմն հավատքն է գործընծուցեք։ Ձեր գարձիկը։ Ձեր գարձիկը։ Ձեր գարձիկը։ Այո, Ստեփան, բարի երեկո։ Բարի երեկո։ Ես քոշոն որոշ ժամանակ հետևում եմ, շատ քո ասածներին համակարծիք եմ, շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Ես ուզում եմ ասեմ, որ մեր հայ ազգը իմ կարծիքով սկսի առաջ գնալ, երբ որ միաբանվեն ու իրոք անցյալից դասեր քաղեն։ Եթե դա չլինի, երևի նույն պատմությունը միշտ կրկնվելու։ Հակառակը, անցյալից դասարնեն, այսինքն իմանան, որ անցյալին ինչ որ հիմա կկատարում են, անցյալին հայերը կատարեցին եւ ցախողեցան, իրենք նույնը չի կատարեն։ Ադիգա ուզեցիր ասել, չէ՞։ Այո։ Այո, այո։ Սա շնորհակալ եմ, լավ բաներ եք ասում։ Պետք է ուղղակի լսենք, սովորենք։ Շնորհակալ եմ։ Սերներ, անցյալ շաբաթ Բրբենքի ոստիկանների ղեկավարը Միգումը միջոցով ինձի պատկամեր ուղարկած, որ եւս մի 19 տարեկան երիտասարդ մահացավ ինքնաշարժը արագ քշելով գլենոքսի վրա Բրբենքի մեջ։ Մստեմ որ ցեզ մեջ շատ երեքի դեկադիկա եւ այսպեսով երիտասարդություն։ Այդ քիչ աչվա զանգարող երիտասարդ օրինակի համար օրերից մի օր գլենոքսի վրա պիտի անանք արագ ինքնաշարժ քշելով պիտի սատկի եւ ոչ թե մեռնի։ Սեներ, եթե իբր ծնող կարծում եք, որ անինչ որ դուք չունեիք, պետք է ձեր զավակները ունենան, 70,000 դոլարնոց ինքնաշարժ, 100,000 դոլարնոց ինքնաշարժ, իմացեք, որ ձեր զավակներն է, պիտի չի ունենան անինչ որ դուք ունեք հիմա, եւ ամենակարևորը ոչ թե ձեր նյութականն է, այլ ձեր կյանքն է։ Դուք ապրած եք մինչև 60, 70, 80 տարեկան կամ 50 տարեկան եւ ձեր զավակը, քանի որ դուք երեխա եղած ժամանակ չունեիք այդ տվյալները, ուզում եք իրենց տրամադրել, քանի որ զարգացած ծնողներ չեք։ Դուք մի անտեք գիտեք, որ պետք է ամուսնանաք, պետք է իրարու սիրապանեք, այլ ուրիշ բան անեք, որ երեխա կա եւ ամենի ուրախանաք, հետո բալես ես չունեի թուն ունեցիր։ Իմացեք, որ ձեր քուխին պիտի կա, անինչ որ դուք ունեք հիմա, ձեր զավակը պիտի չունենա։ 18-19 տարեկանին պիտի մահանա, եւ ձեր 50, 40, 70, 60 տարեկանի ունեցած այդ շփարքը եւ բադիվը նա պիտի չի ունենա։ Ուրեմն խելքերնիդ օգտագործեք։ Չի կարելի այսչափ այս երկրի մեջ մենք երիտասարդ գործընծենք թմրացուցիչի պատճառով, արագ ինքնաշարժ քշելու պատճառով, բարձրապես ընկերներու կողմէ ջնշուն բանացված պատճառներով։ Ահավասիկ այս իրավիճակը կա եւ Հայաստանի մեջը ինչ կա՝ Զարթի լահո մեռնիմ քեզի։ Եթե ոբիցեք ինչպես պիտի լուծենք ասամ մենը։ Գիտեք, Հայաստանը մորցեք։ Հայաստանցին եւ Կավկասահայը իրարու միս պիտու դեն այդտեղ, քանի բամուչա մեջ շատ է եղած այսպես։ Իշխաններ իրարու վերացրած են, պարզապես իրենք քոյադև են։ Հենց Ադրբեջանի քոյությունը այդտեղից կուկա։ Ասկի ասկերա չսած եմ, նորից ցեզի ասեմ։ Եվ որ արաբները իշխեցին Հայաստանը, մոտ 200 տարի ավելի, այդու մասին չենք խոսեր, որ իսլամացանք, մենք առաջին քրիստոնյա ազգն ենք, ավանակներ։ Իսլամացանք
իշխանները ինձ ստամացան, որ իրենց տեղերը եւ մելիք փարը, որ օգտագործում եք այսօր, արաբ իսլամների գոչումն է մելիքներ, հայրեն փար չէ։ Արցախի մեջ երկու մելիք արաբներու գոմե այլ իրենց գործունեցած ամեն հավատքը այլ իստամացած կամ ավելի նրանց ծարայող մարդիկ մեկը տրամ ունի, մեկը տրամ չունի։ Սա իսկական բամություն է, առասպել չէ։ Իրարու թեմ գրիվի ելան, որ ով բիդելա ընտանուր, այսինքն Նիկոլը կամ Քոչարյանը, նույն իրավիճակն է, բամը չէ փոխված։ Անոր տրամ ուներ, Իրանի այդ ժամանակ Բարսկաստան էր, Բարսկաստանի հյուսիսը գոյություն ունի ադրբեդագան ցեղը, նրանցից զինվորներ մարդիկ բերավ, որ պատերազմին միս հայ մերիքի դեմ եւ հաղթեցին եւ ավասիկ Ադրբեջանի գոյությունը։ Ուրիշ ինչ պատմություններ լսեք, նե աստեղեն եգերենադերեն, եթե գիհիշեք մի քանի տարի առաջ Ալիևը հրճագեց, որ Իրանի հյուսիսը ինքը պիտի միացնի Ադրբեջանի, քանի որ իր եղբայրները եւ քույրերն են այդտեղ ապրող։ Ադրբեջանը, քանի որ 300 տարի առաջ այդտեղեն վեր եղած են, իսկ մենք հայերս Բաքուի մեջ լավ կյանք ունեինք, հայերս Երևանի մեջ լավ կյանք ունենք, չէ՞, բայց մնացած շրջանները կյանք չունեինք, քանի որ հայի եսասիրությունը կբարդացրե, որ մյուս հային պահե, հասարակ, դքետ, հազար տրամի գարուկ ունեցող ընդանիք, ոչ թե անհատ, ընդանիք։ Ուրեմն հանցանքը մեզի է, եւ այդ իսկ պատճառով մենք թերևս արդեն ժամանակ եկած է, որ ինչպես որ էինք, չի կոյադևենք, վերանանք եւ գուսան, որ ավելի մաքուրը մի քանի 100 տարիներ յետ կունենանք։ Փարի Լուիս, ձեր կարծիքը։ Hi, can I get a large pizza with extra cheese? But վստահեմ, որ այստեղային մայրը պիցա փերողին հետը անգուղին մտածի, քանի որ ինքը, քանի որ պիցա փերողն է, որ մորը շինած է եւ ինքը դուրս եկած է, իր մեջը բանջ կգա այդ պիցային։ Փարի Լուիս, ձեր կարծիքը։ Դեռ ասեմ, մենք համարդ կտաս սիրեներ, աշապ հիմար ասկ չեն գլա, հայվանի ժողովուրդ ենք, Հայաստանը բարսկերենով մեր երկրի գոչումն է, հայերենով հայերի ավան, եւ որ քովիկը փերես, ինչպես Հայաստան, Հայաստան, ինքը հայերենով հայ ավան, որ արաբերենով, եթե արաբերեն չեք գիտեր, թուրքերեն գիտեք, թուրքերը արաբներեն առած են, հայավեն, հ նույն իմաստն է, հայվանի, արաբները հայվեն գսեն, թուրքերը հայվան գսեն։ Լիքը զանգեր գա, չեմ առնելու, եւ իրավունք չունիք դուք այլևս ինձի մտի գնելու, իրավունք չունիք, ով ինչ ուզեն է թողանե, շատ չիտակ է, որ այս ասկը վերանա աս երկրակունթի վրայն։ Հիմա պիտեք, որ երեք հոգիի համար կարժի ամբողջ աշկը վերացնել, այո, քանի որ ամոթ է մեր ասկի մեջը գես հոգի այդպես լինի, բայց դուք գիտեք, ես գիտեմ, որ հազարավոր այս տեսակի հայեր գոյություն ունեն Կավկասի մեջ, Գլենդելի մեջ, Ֆրանսայի մեջ, Լիբանանի մեջ եւ այլ ուրիշ երկիրների մեջ։ Եվ բոլորի աղբյուրը գալիս է այդ հայավանի հանրապետությունը, որ գոյություն ունի, որ Կավկաս կոչվի։ Դարիներ առաջ, մի 10 տարի առաջ, մի երդասարտ մը զանգարեց, թե նորը սկսած էիք, ասենք հերախոս ունեմ, կարող եմ զանգել հասկացողության մեջ, ես ասեցի, որ միան թե հայաստանցին է անշնորհքը,
Նեղվեցակ։ Եղավ։ Մի անտե Կավկասցին է ան շնորհքը։ Սեներ, եկեք պատմական ուրիշ իրականություն եմ ցեզ եսեմ։ Այսօրվա Հայաստանը իսկական Հայաստան չէ, կամ Արմենիա չէ։ Այսօրվա Հայաստանի քոյությունը գբարդինք այդ հերավոր շրջան, որ մարդիկ հետաքրքրված չէին։ Այո, Երևանը ամենահին քաղաքն է Եգրաքունթի վրա, բայց հայերը չէին ապրել Երևանի մեջ։ Էջմիածինը սրբավայր է, 1700 տարի է կանգնած է այդտեղ։ Գիտեք, քանի անգամ գաթոլիկոսներ կացած եկած են, այսինքն վայրը փոխած են։ Սուդերով սուտ մի ասկ մնենք մենք եւ ասանք հայվանի քաղաքացիներ եւ ջահել երդասարտներ, ահա գիտեմ, այլ ուրիշ երդասարտներ կան, լավ են, բայց իսկապես իզուր է, որ ես ժամանակս կվատնեմ ձեր բոլորին հետը, իսկապես իզուր է։ Այսինքն մի եկվարյանի մեջ ես կարող եմ մտածել, որ մորանամ ցեզի, մորանամ եւ հերանամ, շարունակեմ իմ կորձունեությունս եւ ոչ թե ուղիղ եթերի 21-րդ տարի ձեր մայրը եւ հայրը կարողություն չունեին իրարու հետ խոսելու, մինչեւ որ աղջիկը մեծ հայրը ասել, որ պետք է գովերը բերեք, ոչխարները բերեք, որ մեր աս աղջիկը ցեզի տանք, որ անգողին մտնա ցեզի հետ։ 21-րդ տարուն կարող է հիմա այստեղից Հայաստան խոսես, թեր ասանք ավանակ անհատ ներկոյություն ունին։ Չեք ուզում թիդել իմ ծրակերս, մի թիդեք, իմա ջիվերունա չէ, մի զանգահարեք, կացեք, ուրիշ պաներ էրեք, ամպոշ Լոս Անջելեսը գլգլակ ծծողներու դեղեր կան, կացեք, ծծեցեք ադիգա, քանի որ մարդը, որ գրթված չէ, այս տեսակի պաներ պետք է կատարի։ Այո, շնորհքի մարդիկ զանգահարեցին, բայց ինչպես որ գսեմ, մեկ հատ փտած խնձոր, բջացած խնձոր, ամեն դուփի խնձորները կվերացնի։ Շարունակեցեք, կորոշեմ, եթե կաշապատ ծրագիր ունեմ կամ ոչ։ Արդեն հունիսին պետք է գնայի, որ իմ արձակուրդներուս եվտայի, բայց արդյոք կարժի երեք շապատա ցեզի հետ ասանք խոսեմ։ Ցանկանում եմ շադերին բարի լույս, իսկ ցանկանում են շադերը սատկին մեր ազգի մեջ։ Մենք մեկ հատ եւս ցեղասպանության գարիք ունենք, մեոգես միլիոն Կավկասահայ, Սպյուրքահայ, արդեն ջերմակ չարթով գործընցնում ենք ամեն ինչ, իսկապես սպանության կարմիր չարթով վերանան, որ չի կարողանան իրենց զավակներին փոխանցել իրենց տկետությունը։ Չի գա այլ բարի լույս նրանց, գա բարի լույս նրանք, որ հասկացան այսօրվա ծրագիրս ինչ էր, բարի լույս։ Յուրաքանչյուր չորեքշաբթի Լոս Անջելեսի ժամով երեկոյան ժամի 9-ին դիտեցեք Ստեփան Արտամյանին։